Մարտական դիրքի ավակի օգնական ժամկետային զինծառայողը ձերբակալվել, զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով ծառայակցին ծանր վիրավորում հասցնելու մեղադրանքով։ Պաշտպանության նախարարությունը վիրավորված զինծառայողի անվան ու ազգանվան սկզբնատառերն է միայն հայտնել։ Ան տեղափոխվել է հոսպիտալ, վիրահատվել, վիճակը ծայրահեղ ծանր է։ Քնչական կոմիտեն նախնական տվյալները հրապարակել դիրքի ավակի օգնականը շարքային ԱԱ-ին ամրակցված AK-74 ինքնաձիգը լիցքաթափելիս արձակել է մեկ կրակոց և ծառայակցին հասցրել գլխի վիրավորում։ Ըստ քնչական կոմիտեի հարուցված քրեական վարույթը վերաբերվում է քրեական օրենսգրքի 532-րդ հոդվածին։ Այդպիսի հանցանքը կարող է պատժվել 1-ից 3 տարի զինվորական ծառայության մեջ սահմանափակմամբ, 1-ից 3 տարի կարգապահական գումարտակում պահելով կամ 1-ից 3 տարի ազատազրկմամբ։